այստեղ ազգային ժողովում քննարկում էինք տարբեր հանցագործությունների համար պատասխանատվություն ենթադրող հանցագործությունների, հատկապես պետական մակարդակի հանցագործությունների քննության ընթացքը և պատասխանատվության դերակատարներին, կազմակերպիչներին պատասխանատվության ենթարկելու հարցը, նաև անհրաժեշտ է արձանագրել, որ դրանք պետական բնույթի հարցեր են, հատկապես հոկտեմբերի 27-ի, մարտի 1-ի հանցագործությունները, և այդ իսկ պատճառով նաև ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ երեկվա այդ մեր քննարկումը բավականին լուրջ արձագանք է գցել Հայաստանի քաղաքացիների տարբեր շերտերում, շրջանակներում, և հիմնական հարցադրումը այն մասին է, որ արդյոք երբ է բացահայտվելու այդ հանցագործությունները և արդյոք հնարավոր են դրանք բացահայտել և բավականին լուրջ թերահավատություն կա մեր հասարակության շրջանում, ես կխնդրեմ, որպես գլխավոր հասցեատեր այս հարցերի իրավական առումով պատասխանել այս հարցադրումներին և մեզ նույնպես շատ հետաքրքիր է, թե ինչ ընթացքում են այդ գործերը գտնվում։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Արշակյան։ Հոկտեմբերի 27-ի և մարտի 1-ի գործերի վերաբերյալ տվյալներ հաղորդման նախագծում ներառված են եղել, բայց իմ կողմից դրանք ուղղակի վերջնական տարբերակում չեն ներառվել։ Ինչու, որովհետև իմ գնահատմամբ մենք բովանդակային առումով ազգային ժողովին և հասարակությանը ցավոք դեռ ասելիք չունեինք։ Որոշակի քնչական գործողություններ երկու վարույթներով էլ կատարվում են։ Մենք պետաիրավական հարցերով հանձնաժողովի նիստի ժամանակ, երբ քննարկվում էր հաղորդումը, այս երկու գործերին անդրադարձ կատարեցինք, և ես կրկնելով այն, ինչ ասել եմ հանձնաժողովի նիստի ժամանակ, ցանկանամ նշել, որ մարտի 1-ի գործը, որը կազմված է մոտ 800 հատորից, և այս պահի դրությամբ գտնվում է 1 քննիչի վարույթում, յուրաքանչյուր շաբաթ առնվազն 1 անգամ զեկուցվում ինձ մոտ քննարկվում է, քանի որ վարույթներով կան ժամկետներ և ըստ ժամկետների հրատապության այդ դրվագները քննարկվում են։ Բացի այդ, ես հանձնաժողովում նշել եմ, որ գրություն եմ հասցեագրել Հակակոռուպցիոն կոմիտեի նախագահին, պարոն Սասուն Խաչատրյանին, խնդրելով դիտարկել քնչական խումբ ձևավորելու հնարավորությունը, քանի որ այս ծավալի վարույթը 1 քննիչի կողմից քննելը ուղղակի անիրատեսական է։ Նշեմ նաև, որ հսկողությունն իրականացվում է դատախազների, ինձ առընթեր դատախազների խմբի կողմից։ Ես կարծում եմ, որ 2023 թվականի հաղորդման մեջ մենք 800 հատորի վերաբերյալ բնականաբար ոչ ամբողջությամբ դա հնարավոր չէ, բայց դրա առանձին դրվագների վերաբերյալ հաշվետվություն, այդ բառն օգտագործեմ, հաշվետվություն ներկայացրած կլինենք, բացի այդ, քանի որ գլխավոր դատախազությունը հանրային կապերի տեսանկյունից բավական ակտիվություն է ցուցաբերում և մենք հանձնարու ենք հասարակությանը պարբերաբար տեղեկացնելու կատարված աշխատանքի մասին առանց վնասելու նախաքննական գաղտնիքը, ուստի այս քննարկումների արդյունքների վերաբերյալ հասարակությունը կտեղեկացվի։ Ինչ վերաբերում է հոկտեմբերի 27-ին, ապա ուղղակի ֆիզիկապես այս վարույթին ես ինքս չեմ հասցրել անդրադառնալ, գիտեք, որ ես պաշտոնավարում եմ ոչ ամբողջական 8 ամիս, սեպտեմբեր ամսից սկսած անցյալ տարվա, և մարտի 1-ը այս երկու գործերից ինձ համար ամենաառաջնայինն էր, հաշվի առնելով հենց այդ ժամկետների առկայությունը։ Գիտեք, նոր քրեական դատավարության օրենսգրքով սահմանված են քրեական հետապնդման ժամկետներ, և եթե այդ ժամկետների ընթացքում անձի վերաբերյալ գործը չի ուղարկվում դատարան, անձը ենթակա է ռեաբիլիտացիոն հիմքով կարճման հետապնդումը և անձը համարվում է արդարացված, ուստի դրանով է պայմանավորված առաջնահերթության կարգով հենց մարտի 1-ի դրվագների ուսումնասիրությունը և պարբերաբար զեկուցումներն ու քննարկումները։ Կարծում եմ, հոկտեմբերի 27-ին տարվա երկրորդ կեսում կհասցնենք այս ձևաչափով անդրադառնալ։ Ցավոք սրտի կալորիական և բովանդակային շատ բան չունեմ ասելու երկու վարույթներով էլ, էլի պայմանավորված ժամանակի սողությամբ և վարույթների ահռելիությամբ, բայց աշխատանքները տարվում են և վստահեցնում եմ ձեզ, որ դրանց մասին մենք դատախազության կատարած աշխատանքի վերաբերյալ պարբերաբար հասարակությանը և ազգային ժողովին կծանոցենք։ Շնորհակալություն, Տիկին Վարդապետյան, մանրամասն պատասխանելու համար հարցին, ես մեկ այլ հարց եմ ուզում ձեզ ուղղել օգտվելով արձագանքի իրավունքից, տեսեք, մենք գիտենք, որ այս ապօրինի հողերի սեփականաշնորհում ապօրինի հարստացումը
համակարգային բնույթ է կրել, յուրաքանչյուր թաղապետարան, յուրաքանչյուր գյուղապետարան, մարզպետարան, պաշտոնյաները, բոլորը գիտեն դրա մասին, իսկ եթե մենք հիմա դուրս գանք փողոցում քայլենք Երևանի և բնակիչներին հարցնենք, թե այս հողը, այս այգու կտորը, այս անշարժ գույքը ում է պատկանում, ասենք կտեսնենք, որ նրանք շատ լավ տեղեկացված են, թե դա ում է պատկանում, եթե դրանք նախկին պաշտոնյաներ են, շատ կոնկրետ անուն ազգանուններով։ Եվ ձեր ներկայացրած ծավալները ըստ էության բավականին լուրջ ծավալներ են այս կարճ ժամանակահատվածի համար, շուրջ 100 միլիարդ դրամ ես ֆիքսեցի, որ ընդհանուր ծավալով հարյուրավոր անշարժ գույքեր, շարժական գույքեր, այնուամենայնիվ ես համոզված չեմ, որ դա ծավալի նույնիսկ կեսն է կամ ասենք նույնիսկ մի 10-20% է, այսինքն ես ուզում եմ ձեր մոտեցումը նաև հասկանալ և ձեր գնահատականը արդյոք սա ինչ շարունակականություն ունենալու, նաև հաշվի առնելով այդ ժամկետները, օրենքի տեսանկյունից հրատապությունը և քաղաքացիների մեր նկատմամբ ունեցած նաև այս պահանջը, որ շուտ դրանք բացահայտվեն, ուզենամ ձեր գնահատականը լսել, իհարկե ժամանակը շատ չէ, բայց խնդրում եմ այս հարցին այնպես պատասխանել։ Շնորհակալ եմ, պարոն Արշակյան։ Ես նշեցի, որ 2022 թվականի վերջին ամիսներին ներկայացված հայցադիմումների մասին ես կբարձրաձայնեմ, որովհետև դրանք են 2022 թվականի հաղորդման մեջ ներառվածները, ըստ էության այդ ժամանակահատվածում կատարված աշխատանքը, բայց այս պահի դրությամբ 40-ին մոտ արդեն հայցապահանջ կա հակակոռուպցիոն դատարանում, գործընթացը այո շարունակական է և ցավոք սրտի համակարգային բնույթ է կրել։ Այս հանգամանքը փաստվում է ոչ միայն որինի ծակում ունեցող գույքի բռնագանձման հայցապահանջներով, այլև ես մանրամասն թվարկեցի պետական շահերի պաշտպանության ոլորտում իրականացված ուսումնասիրությունները։ Այս պահին ուսումնասիրվում են Երևան քաղաքում մանկապարտեզների օտարման գործընթացները, ինչպես նաև Երևանի զբոսայգիների և կանաչ տարածքների օտարումների գործընթացները, և 2023 թվականի հաղորդման մեջ ցավոք, բայց ավելի ծավալուն տեղեկատվություն կլինի այս համակարգային երևույթի մասին և գումարները գոնե առաջին կիսամյակը եռամսյակը ինձ ցույց է տալիս, որ ավելի մեծ կլինի հայցվող պահանջներով, քան դա 2022 թվականին էր, որովհետև թափանիվը կարծես նոր սկսել է աշխատել և գործընթացը հունի մեջ ընկել։ Դա պայմանավորված է նաև դատարանների վերջնական ձևավորմամբ, որովհետև գիտեք, որ վարչությունը ձևավորված էր, գործում էր, ուսումնասիրություններն իրականացվում էին, բայց դատարանները, որոնք որ պետք է հայցադիմումները վարույթ ընդունեին և քննեին, դեռևս ձևավորված չեն։ Այս առումով մենք գրեթե չունենք շաբաթ, որ գոնե հանրությանը չտեղեկացնենք մեկ կամ երկու հայցադիմում դատարան մուտք անելու մասին, և այս գործընթացը իներցիայով կշարունակվի մի քանի առնվազն մի քանի տարի։ Եվ դրան իհարկե կերկրորդեն քրեական վարույթներով վերականգնումները, եթե նկատեցիք, նախորդ ամբողջ տարվա ընթացքում մոտ 850 միլիոն դրամի չափով վերականգնում էր տեղի ունեցել քրեական գործերով, այս տարվա առաջին եռամսյակով միայն քրեական գործերով վերականգնումները, որոնք վերջնականապես վերադարձվել են պետությանը, 1 միլիարդ 300 միլիոնը գերազանցում են։ Այսինքն այս առումով թվերը և վարույթները աճի միտում ունեն։ Դրան օգնում է նաև, շատ կարճ նշեմ, քրեական դատավարությունը, օրենսգրքի փոփոխությունները, որոնք ես ինքս դրական եմ գնահատում, վարույթ նախաձեռնելու շեմի իջեցման տեսանկյունից, և հնարավորություն են տալիս ավելի ամբողջական ուսումնասիրել կոռուպցիոն երևույթները և դրանց պատշաճ իրավական գնահատական տալ։ Ձեր թույլտվությամբ ես կարճ անդրադարձ կատարեմ պետական իշխանության դեմ ուղղված հանցագործություններին, որտեղ դրանց մասին դուք խոսեցիք, ուղղակի նշեմ, որ առանձին վարչություն գլխավոր դատախազությունում հենց հսկողություն է իրականացնում պետական իշխանության դեմ ուղղված հանցագործությունների գործերի քննության նկատմամբ, և այս ժամանակահատվածում հենց այս վարչությունն է մեծ ծավալի գործեր ուղարկում դատարան պետական իշխանության դեմ ուղղված հանցագործություններով, որոնք հարուցվել են 2018-2019 թվականներին և քննվում են արդեն 5 տարուց ավելի է։ Մինչ այս ժամանակահատվածը ցավոք այդքան շատ դատարան ուղարկված վարույթներ պետական իշխանության դեմ ուղղված հանցագործություններով չունենք, բայց այս տարի այդ թիվը ևս կաճի։